Հումորիստ դերասան Անդրանիկ Հարությունյանը Առնուլը թվականի հետ զրուցել է մեծ մենահամերգ ունենալու ցանկության, սպասվելիք մեծ ստենդափի եւ տեսալովակներ ունենալու մասին։ Դերասանը մեծ հետ զրույցում անդրադարձել է նաեւ դերասան հումորիստ Ռաֆայել Իրանոսյանի հետ հարաբերություններին։ Նոր ստենդափ շոու իմ մասնակցությամբ եւ եւս 7 տեսահոլովակ, որը ներգրավելու է ստենդափ շոուի մեջ եւ մեծ համերգ կլինի ամբողջ աշխարհում։ Կմանդրամասնիկ, ինչու 7 տեսահոլովակ, ինչու հենց այդքան թվով շատ, հա, տեսահոլովակներ, որոնք ընդգրկված են լինելու ստենդափի մեջ, մի փոքր։ Հա, որ միայնակ կարողանամ շրջագայել եւ միայնակ հայ ժողովրդին դերսում շուկում գտնվող հայերին ժպիտ պարգևեմ թե ծեքստավոր, այսինքն թե այդպես ստենդափի ոճով և թե համերգային ծրագրով, որոնք կարող են նաև պարել ուրախանալ, խնդալ արդեն ստենդափի շրջանակներում, պարել ուրախանալ երկերի շրջանակներում, այնպես որ մտածում եմ, որ այդպես միայնակ շրջագայ։ Իսկ ինչու միայնակ, այսինքն դուք մշտապես հանդես եք գալիս Ռաֆոյի հետ, թե վերջին տարիներին այնքան էլ միասին չեք համագործակցում։ Չենք համագործակցում միայն մի պատճառով, որ մենք որոշել ենք երկու գործունեություն ծավալել, ինքը ոնց որ առանձին մի փոքր կծավալի գործունեություն, ես նույնպես առանձին, ինչի, որովհետև մենք երկուսս էլ ունենք միասին ստեղծած դեպուտատի շոուի պաշտոնական ալիքը եւ YouTube-յան, եւ ինչ անում ենք, ներգրավում ենք այդ ալիքում ենք գցում, եւ ցենտ հենց մեր Toxic TV-ն է, հետո անպայման միանշանակ էլի իրար հետ կլինի տեսահոլովակ եւ էլի համագործակցություն։ Այնպես որ սուտա լուրերը, ես մտածում եմ, որ հաջորդ լուրը լինելու է, որ դուք կրվել եք, թե չէ, սուտա լուրերը նման բան չկա։ 7 չէ, կարողա 10 լինի, կարողա 5 լինի, բայց ամեն դեպքում 7-ը, որ միանշանակ լինելու է, հիմա 2-ը կա թվով արդեն, 2-ը պատրաստման փուլում է, շուտով կլինի օգոստոսի վերջ, երևի կլինի արդեն, մյուսը 3-ը, եւ 4-ը արդեն է գողացվում, այնպես որ բարբերաբար լինելու են։ Թեման մենք ենք տալիս, մեր ընկերը շատ արագ տեմպերով հնարավորություն է ստեղծում երկի բարերը եւ երաժշտությունը գրելու, Միսակի մասին է Ոսկանյան, այնպես որ հետ ենք համագործակցում, նույն թիմն է ու շատ արագ ստեղծում ամեն ինչ, իսկ առանջերովկան եւ միքս մաստերինգը երաժշտությունը վերջնական տեսքի վերելը անում է Մարտն ու Միրզան եւ Արամը Մկրտչյան։ Քանի որ տեսահոլովակ ստեղծելը առհասարակ ինքը բավականին մեծ գումարների հետ է կապված, դուք էլ արդեն իսկ միայնակ, հա՞։ Դրա համար կան շատ լավ գործընկերներ, ում հետ մենք բազմիցս աշխատել ենք եւ հիմա էլ աշխատում ենք, շարունակում ենք աշխատել, նրանք վստահում են մեզ տեսահոլովակների դիտումների քանակին, թե այդ ամեն ինչից վստահում են մեզ եւ գումար են տալիս, մենք էլ նրան դիմաց տալիս ենք գովարդ։ Անդոյս համագործակցություններ։ Դե ես վերջի տեսահոլովակում Կամո էր Սեյանյան, իր մասնակցությունը ունեցավ, մյուս տեսահոլովակում բնականաբար կլինեն մասնակցություններ, բայց հաջորդ տեսահոլովակում, որը որ նկարը